Տիկին Պողոսյան այսօր Նիկոլ Փաշինյանը ասուրիս էր հրավիրել, որի ընթացքում ասաց, որ Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը որոշել չի կարող և ինքը չէ, որ պետք է որոշի։ Մենք նաև հիշում ենք նրա նախորդի վարած հայտարարություններն առայն, որով նա հաստատության ճանաչում էր Արցախը Ադրբեջանի կազմում։ Հիմա այս հայտարարությունները միմյանց չեն հակասում։ Ուրեմն շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, որ ես ձեր ասած անձնավորության որևէ բառ տար չեմ լսում, քանի որ ես ամենակերչ եմ, ես ինձ շատ հարգում եմ և նույնիսկ սնունդի մեջ էլ ամեն ինչ չի, որ ուտում եմ, իսկ ինֆորմացիայի մեջ բնականաբար ևս։ Եվ զարմանում եմ, որ դեր մարդիկ կան, որ կարող են անդրադառնալ, թե դա ինչ ասեց։ Իրա որևէ ասած չի հետաքրքրում, ուղղակի այսպիսի մի ուղում անեմ իր ֆանատների համար, որ Լեռնային Ղարաբաղ չի Արցախը։ Մնացած իր ասածները բացառապես ինձ չի հետաքրքրում և ինձ համար նվաստացուցիչ է իրա որևէ ասածին անդրադառնալ, պատասխան տալ։ Քրիստինա ջան, սա ձեզ չի վերաբերում։ Ամեն դեպքում ունենք անձ, ով ներկայացնում է Հայաստանը և Արցախ նստայության, թեև հրաժարվում է ներկայացնել, բայց եւ այնպես Արցախի անունից միջազգային անձաններում եւ առայժմ նաեւ հարցազրույցների մեջ բարձրաձայնում եւ խոսում է Արցախի մասին եւ ըստայության նաեւ Արցախի անունից հայտարարում է վերջին ասուրիս հարցազրույցներում, նույնպես խոսում է հումանիտար աղետի մասին Արցախում ստեղծված։ Հիմա ես ուզում եմ նաև հարցնել, արդյոք Հայաստանը բավարար միջոցներ ձեռնարկում է այս ճափակումը վերացնելու համար։ Հումանիտար աղետա իրա լինելը, ընդհանրապես հայ ժողովրդի համար իրա լինելը հումանիտար աղետա և ոչ մենակ հումանիտար, գեոպոլիտիկ, տիեզերական մասշտաբի գալակտիկական աղետա իրա ընդհանրապես լինելը այդ մարդու, ձեր ասած։ Այն, որ Հայաստանը, իսկ ինչի պետք է Հայաստանը որևէ միջոցներ ձեռնարկի Արցախի համար, եթե ձեր ասած մարդն է ղեկավարում Հայաստանը և 18-ին, երբ որ իշխանությունը փոխանցվեց իրեն, ուղղակի փոխանցվեց այս խաղաղ միտինգների տեխնոլոգիայի պայմաններում, որի վատ կոպիաները հիմա է կատարվում, շատ վատ քսերո կոպիաները, գիտեք, ոնց որ են Մերգելյանի ինստիտուտի 80-ական թվականների քսերոքսով հանածելնի կամ գլազոկից նայած այդ իրանց արածնու հիմիկվա այս կիցիպիցիների միտինգները։ Իսկ երբ են իրանք ուզել, որ Արցախին օգնեն, կամ Արցախ իրանց համար չի եղել, եթե մի մարդու համար Արցախը Նագորնի Ղարաբաղը, այդ մարդուց որևէ օգնություն։ Մեր պետությունը այսօր, նու պետություն ասվածը, պետություն, պետության իմիտացիան այսօր կատարում է այն, ինչ որ ինքը պետք է կատարի, այն պայմանագրով, որով որ վերցրել է իշխանությունը 18 թվականին։ Այ դա պետք է հարցնել պարոն Սերժ Սարգսյանից, թե ինչ պայմաններով է փոխանցել ինքը իշխանությունը սրան և ինչա մեջը գրած եղել։ Իսկ ինչ պետք է անի այսօր մեր հանրապետությունը, եթե մեր պետության արտգործնախարարը տեղում չի, չգիտի, տեղյակ չի, գիտեք, գնացինք, տեղյակ չի, որ ինքը բանակցող կողմ է։ Սա մեկ գորմա զրոյական, մեկ զրոյից, մեկ Արցախը Հայաստանը և վերջ, այսինքն պոպուլիստական մարդկանց խաբելու տեխնոլոգիաներով մարդ հավաքելը։ Եվ սա խարդախություն է, որովհետև խարդախությունը մենակ գումար վաստակելը չի խաբելության միջոցով, այլ մարդկանց մոլորության մեջ գցելով ինքը տիրացել է մեր բոլորիս ճակատագրին և մի երկրի ճակատագրին և խաբելությամբ վաճառվել է մեր երկիրը։ Ես զարմանում եմ, որ այդքան իրավաբաններ կան մեր երկրում, շատ գրագետ, սա ինձ թվում է, ես ինքս իրավաբան չեմ, իրավապաշտպան եմ, բայց սա ինձ թվում է խարդախություն է, երբ որ խաբել է ինքը ամբողջ ժողովրդին, ասել է, եթե ինձ ընտրեք, Արցախը լինելու է Հայաստանի մաս, այ թե ինձ, և այդքանից հետո ժողովրդի իրան ընտրել է, այսինքն այդ մոլորվել է, խաբվել է, և այս մարդը խաբել է, ձայնը վերցրել է, ձայնը քվեն վերցրել է, քվեի տեղը ասել է առրծես, կներեք, բայց սա ուրիշ բարերով հնարավոր չի, որտև այն ինչ որ այսօր կատարվում է Արցախում,
normativ lexica e arten dursa de la masin hosala, hascan mec, normativ lexica e dursa. Uzuma dati tan, uzuma dati cetan, es amen encan maner banera. Maner banera, e for. Մենք կանաց ենք ցեղասպանության եզրին, նույնիսկ եզրին էլ չենք, եզրից արդեն գլորվում ենք ներքև, ու ինչ-որ մարդիկ իրանց յողոտ բերանները սրբելով հայտարարություններ են անում։ Ես ինձ թույլ եմ տալիս ամեն ինչ ասել եւ ամեն շարժում անել, նամանավանդ որ այն իմ առաջ շարժումը, եթե համեմատենք մեր ազգային ժողովի կարկառուն մարդկանց ծնողների շարժումների հետ կամ իրանց շարժումների հետ, ինքը ոչինչ է, ոչինչ։ Տիկին Պաոսյան, ստայության դուք խոսեցիք ծրագրի մասին, որով Արցախի անվտանգության երաշխավորը շարունակելու լինել Հայաստանը, բայց մենք այսօր տեսնում ենք, որ փաստացի Հայաստանը հրաժարվում է Արցախից։ Ըստայության ժողովուրդը գիտի այդ մասին, ժողովուրդը ամեն օր այդ մասին լսում է։ Մենք տեսնում ենք որոշ շարժումներ, մի քանի ակցիաներ, որոնց չեն միանում մարդիկ, ըստայության չեն միանում եւ անտարբեր են այդ ակցիաներին։ Իսկ ինչի՞ պետք է միանան իշխանության կողմից կազմակերպված ակցիաներին, հ՞։ Դուք կարծում եք Հայաստանի իշխանությունը ես միշտ ասում եմ այն ինչ որ ոչ թե ես կարծում եմ։ Եթե ինչ-որ մի բան կարծում եմ, ասում եմ, ես կարծում եմ, որ սա սենց է, չէ, վստահաբար եմ ասում, որովհետև կա տրամաբանություն ու կարող է ժողովուրդը միանա, բայց ազգը չի միանա, ազգը խոտակեր չի, ազգը մակի մոտ չի գնալու, չգիտեմ ինչով զբաղվի։ Այսինքն, երբ որ տեսնում ենք հետագից, Մաշտոցի պուրակ, Էլեկտրիկ Երևան, 18 թվի չգիտեմ ինչա փոխություն, նույն դեմքերը, նույն դեպքերը, նույն միջազգային statement-ները, նույն report-ները, մարդու հետ տալը գալիս է, իսկ ինչի՞ պիտի մասնակցեն, որ մատ ինձ կարող բացատրեք։ Այսինքն, մի խումբ մարդկանց վստահությունը չարաշահելով, թե ամեն մեկը չի, չէ՞, որ գիտի օրենքները եւ այլն եւ այլն, մի խումբ մարդկանց մոլորեցրել, ասել են՝ ալուր բերեք, տանում ենք Արցախ, սա խաբեություն է, իմանալով հստակ, որ ոչ միայն ճանապարհը փակ է, այլև մակը կարող է այդ տեղափոխությունը անել մեր երկրի տարածքում, Հայաստան։ Մարդկանց խաբել ասել՝ բերեք այդ ալուրը, տանում ենք Արցախ, ստեղ նույնիսկ գիտեք ինչ, նյութական ալուրի հարցը չի, մարդկանց հավատը խաբել, ասեն գնացել են մակից, ինչ են ուզում, մակը ճանաչել է, ասել է Նագորնի Ղարաբաղը, ոնց որ դա է ասում Ադրբեջանի կազմում, հա, եթե տենց պլոճիկ ունեն, թող գնան, ոչ թե խնդրեն Արարատ Միրզոյանից, լա հետո գիտեք ինչ, ուրիշների արածները քսերոքս անելը զազրելի է, բայց գնա պահանջեն, ասեն ի՞չի, արա ինչ էր, արա Արաբատ, ինչ Արամատ էր, Արաբատ ինչ էր, հա վերջը Արարատ, հա չեմ հիշում, ասեն ի՞չի, ինչ գնացել են կիծի-պիծի, հավաքվել են, ալուր են կրում, կաթ ենք տանում, լավ ամոթ չի, չեն անհարմար զգում, նախապես իմանալու, որ դա կոնկրետ մակի առաքելության, եթե դա անում եք, որ ամբողջ աշխարհի մակը տեսնի, դրա համար կարող եք մի կուլոկ կաթի փոշի տանել, սիմվոլիկ, մի բուր ալուր, այսքան ժողովրդին ինչի են խաբում այդ ամեն ինչը, ինձ հետաքրքիր է, կարող եք մակը վերջում, մակի շենքում պետք է փուռ բացեն։ Կարմիշտ Խաչի գրասենյակի մոտ միգուցե անի Սրանի, բայց Կարմիր Խաչի գրասենյակն է հանձնում Արցախը, մակն է հանձնում Արցախը, սա ես հայտարարում եմ, օրակարգից շեղման ակցիաներ է, օրակարգից շեղման, 18 թվից լավ տենց ուսումնասիրել են, ոնց կարելի է օրակարգից շեղել, կամ որ այդքան անհանգիստ էին, այո, ես կարող եմ ասել, եւ դա ինձ թույլ է տրված, որտեւ ամեն օր ես համարյա Արցախի մասին խոսել եմ, բայց ակ կլոր ծայով ցիվիստները այս 226 օր որտեղ են, թե պուլտից հրամանն ու բանը չեր իջը, հա ասում եմ, թող դատի տան, ապացուցեմ, թե իրանց հրահանգը
որտեղից եկա, որ այդ օրը իրանք դուրս գան։ Ու ամոթա։ Գիտեք, եթե մինչ այսօր ես ասում եմ, որ Արցախ այսօր մեր ընտանիքն է, ընտանիքի անդամն է, որը վերակենդանացման բաժնում պարկած է եւ պետք է այդ Արցախին արյուն հասցնել, այսօր սրանք հասկանալով, որ իրանց անձնական ֆինանսական դրության բարելավման համար այսպես ակցիաներ են անում, հասարակ քաղաքացին ասում է, ես գնացել մասնակցել, այսինքն ինքը հաշվում է, որ ինքը իր միսիան կատարել է, որտեղ դու բոլորին չես կարող գնալ այդ մարդկանց, այնտեղ շատ ազնիվ մարդիկ կան, որ հավատացել եկել են։ Այդ բոլոր հավատացնողները պետք է գտնվեն այսօր անազատության մեջ, որտեղ իրանք իրանց էլեկտրիկ Երևան, չգիտեմ ինչ են, պուլտով, այդ էլեկտրիկ Երևան 50 դրամի համար այդպես ազգովի վեր է ընկացել, այսպես մանիպուլացիայի շնորհի վեր, բայց 226 օր է, սա գիտեք անընդհատ ինձ հիշացնում է այն վատ անեկդոտ, որ տաքսիստ դուռը բացում, ասում է քշի թուրքի, ասում է ինչ, ասում է երեկ եմ իմացել, որ 15 թվին կոտորել են, այս կազմակերպիչները ակցիա 226 օր ինչով էին զբաղված, թե Արցախից բերանս բացել չտան, թե Արցախից անցալ 5 շաբթի հրահանգիչավ, որ դուրս պրծնեն փողոցներ, հետներն է տանեն Արտուրիկ Դավթյանին, նախկին գլխավոր դատախազին, գիտեք մարդկանց կարելի է ծիծաղալ, ձեռ առնել, բայց այս կարգի ցինիկաբար Արտուր Դավթյանը երբանից է ակտիվիստ դարելու միտինգ անող, ուզում եմ իմանամ, ուզում եմ իմանամ, դուք նույնպես ստեղծել եք միջանցքի ապաշարպակման ժողովրդական, բայց ես անիմաստ հիմար բաներով չեմ զբաղվում, ես այս ստեղծել եմ, անընդ մեջ կապի մեջ եմ եւ Հադրութից եւ Շուշից եկած մարդկանց հետ, փախստականների եւ Ստեփանակերտի հետ, գիտեք ինչ, ձևականություն անել, որ քայլեր անել, որ ցույց տաս, որ դու շարժման մեջ ես, այն ոնց որ իրանք ասում են դվիժենիի մեջ ես, ես տենց հիմար բաներ չեմ անի, որտեղ նույնիսկ բժշկության մեջ կա սկզբունք, որը կոչվում է մի վնասի, Նինավրիձի, այսինքն երբ որ դու քայլ ես անում, եւ երբ որ այսօր Արցախ այսինքն եզրին է կանգնած, ցանկացած քայլ պետք է լինի շատ կշռադատված, այո, մենք սրա արդյունքում եւ Գորիսում ոչ մեկի վնաս չտվեցինք, երբ որ ակցիա արեցինք, եւ Կորնիձոր, եւ տեղ համայնքներ, երբ որ այցելեցինք, զրույցներ ունեցանք, երբ որ ես եկա Ռուսաստանի դեսպանատան մոտ, ռուպերը ձեռքս վերցրեցի, դուք մենակ եք, հա, բա ու՞ն է տնես, ես մի ձեզ ուզում եմ խնդրել, մենք գլխանալու, ասեմ ձեզ էլի, Քրիստինա ջան, ուրեմն ես վաղուց գիտեմ, որ քանակ մարդու հաջողությունը քանակի մեջ չի, այլ որակի մեջ է նախ, եւ երկրորդը ես հոտով քայլող վագրեր ու առյուծներ չեմ տեսել, հոտով մենակ ոչխար եմ տեսել, ասում եմ պիտի հանրային ճնշում լինի, հանրային ճնշումը մենք արդյունք ունենանք հրաժարականի կամ որևէ, իսկ հրաժարական որևէ մեկը պահանջելա, թե մագից ասում են տարեք, տարեք հասցրեք, սա մեկ, երկրորդը ամենավտանգավորը, որի մեջ նող կանք առաջացնում, եւ թող այդ բոլորը լսեն, որտեղ բոլորին շատ լավ են ճանաչում եւ կարող են շատ արագ լքել իմ ընկերների ցուցակը, որտեղ Facebook-ը ընկեր էլ չի, ընդամենը չգիտեմ ինչ, հա, սա Արցախի հարցի շեղումն է, այսինքն մենք Արցախը չենք կարող դիտարկել որպես մենակ հումանիտար աղետ, ես ներողություն եմ խնդրում բոլորից, ասածս կարող է շատ կոպիտ լինի, բայց խնդրում եմ ըմբռնումով մոտենան, մարդկային կյանքը միջինը 70 տարի է եւ մարդը վերարտադրվում է, բնականաբար մարդկային կորուստը դա ամենասարսափելի բանն է, բայց հողի կորուստը, երկրի կորուստը, մենք կորցրեցինք էլի, մինչև հիմա գնում են Վան Աղթամար բան ազատագրելու, տենց եսի մինչեր, չէ, եսի ուր են գնում, արդեն հասել են սեպագիր մեր գրվածքներին, ընդեղից էլ են բերում, երկրի կորուստը դա ամենասարսափելին է, եթե Արցախի հարցը իջեցնում են մենակ ուտելիքի մակարդակին, սա անբարոյականություն է, որտեղ Արցախում ապրում են այն մարդիկ, երբևէ որևէ մեկը չմոռանա, որ Արցախը այն մարդիկ են, որ դիք կանգնել են, այս սուտի մուտի քրչու փալասների պես չեն եղել երբևէ,
Արցախը այն երկիրն է, որ մարշալներ ա տվել։ Մի գյուղը մենակ երկու մարշալ ա տվել, որ սկի պատի եզերքումը տենց բանգոյություն չունի։ Եվ այսօր էժանացնել Արցախի հարցը, բերել հասցնել, ասես, սա ուտելիքի կռիվը, սոված են, կարելի ա թքել այդ պուբլիկայի վրա։ Եվ ես նաև ասում եմ, թող փորձեն ինձ դատի տալ, շատ ուրախալի թող լսեն։ Նույն օրը կապացուցեմ, թե որտեղից եկավ հրահանգը, միտինգ սկսելու եւ Արտուրիկ Դավթյանին տանելու։ Արտուր Դավթյանը գնացել Արցախի փողոցներն էր, չգիտեմ, չափչփում, որ դառնա Արցախում դատախազ, մոռացել է, հա։ Այդ ոնց է Արտուր Դավթյանը, եթե մենք ասել ենք նրան, որ սա գեդինը մտնելիք է, պատկերացնում եք, մի երկրի նախագահ ես իմ նստածույցը անում, թե ուզում է Գասպարից վերցնի այդ Մենաշնոր, ուզում է պարկի փողոցներում, այս մեկը գալիս է դատախազ միտինգը անում, այդ պահին ափսոս ես այնտեղ չեմ եղել, չգիտեմ, վերջում կարող է ես ձերբակալվեի, թե ինչ կանեի, ես գիտեմ, մի հատ հարց, մարդ այդ կարգի անպարկեշտ կարա լինի, մարդ այդ կարգի, գիտեք, մարդկային կաշվից կոշիկ չեն կարում, որտեղ հնարավոր չէ, ինքը բարակա, բայց երևում է կաշիներ կա, որից սապոկ, գիրզվի սապոկ կարելի է կարել, բա դու այդքան տարի ըլնես, երկրի դատախազ, ծառայես բոլորին, կարճես բոլոր այն գործերը, որը վերաբերվել է զինվորների մահվան եւ այլն եւ այլն, քո օրոք, քո երկրի վարչապետը, քո ընտրածը, քո դատախազական զոնտիկի տակ գտնվողը Արցախը հանձնի, դու ոչինչ չանես, այսօր եկել ես, սա գիտեք ինչ, հա, սա անբարոյականության չէ, սա սրան բարեր չեմ գտնում, չկա Աղայանը, բան, տենց բարեր չկա, սա այս ինչ են անում մեր հետ։ Ես իրականում ես որ միշտ բարերից հարուստ եմ, իմ լեզուն պապանձվում է, սա եւ ամեն ինչ զրոյացնել է եւ ծաղրել է ազգին, ծաղրել, որտեւ սա դուր բացող փագող ժեկի պետ չի եղել, որ գա հիմա միտինգին ասի Արտուր Դավթյանը դատախազ էր, ես որ ժեկի պետ էի, վախում եմ որ քրեական գործ հարուցեր իմ վրա, դրա համար չէի խոսում, այ հիմա որ Արտուր Դավթյան չկա, եկել է միտինգի, Արտուր Դավթյան դու ինքդ ես եկել միտինգի, այ թուրքական մուղամիտավ դհոլ խփող ինքդ ես եկել միտինգի, այն մարդը որ ամբողջ այս երկրի թալանին տեր ա կանգնել, Արցախը ծախելու հովանավորներից մեկը եղել է Արտուր Դավթյան, ես չգիտեմ հիմա ինչի կաշի ա, կաշը երեսին եկել ատեղ, ու դուք այսօրվա դրությամբ ուզում եք ասեք, որ ես կիծի-պիծի բալիկների ցույցերը ղեկավարվող չի, Տիկին Պողոսյան, ընդամենը շաբաթներ առաջ, երբ անդրադարձել էիք Արցախում ստեղծված շարժմանը, որտեղ նույնպես միտինգներ են, ցույցեր են, սպս ակցիաներ են անում, դուք ասում էիք, ինչ կարևոր է, թե ով է հովանավորը։ Հովանավոր չէ, չէ, ասել եմ ապակուս ակցական, ես երբևէ չեմ ասելու, այսինքն ասել եմ ապակուս ակցական հավաքները, և մենք ամբողջ ազգովի պետք է մասնակցենք, և նույնը ասում եմ հիմա, այսինքն այստեղ ով կազմակերպում է այնտեղ, որտեղ օրինակ այսօր համաժամանակի ակցիաներ են լինելու և այնտեղ և այստեղ, հարգելի՛ս, խոսքը ապակուսակցական ակցիաների մասին է, և ես երբևէ չեմ ասել, որ Արցախի փրկության համար ես կկանգնեմ հանցագործների կողքը, Արտուր Դավթյանը և նմանատիպ մարդիկ և փողով զանգով ակցիա անողներ ինձ համար հանցագործներ են, որտեղ Արտուր Դավթյան են, որ հանցագործա ես, մենակ ես կարամ դրա մասին ես երկրում ասեմ, որտեղ մենակ ես եմ տվել հաղորդում հանցագործության մասին իրա վրա լիքը եւ տեր եմ իմ ասածին, իսկ ժողովրդին մոլորեցնել եւ աննպատակ ակցիաներ անելը, սա եւս դավաճանություն է այսօր, ես դա այդպես եմ որակում, եւ հանցագործությունը ազգի առջեւ, ժողովրդի չէ։ Ինչ վերաբերվում է իմ շաբաթներ առաջ տրվածին, ես իմ խոսքերին տեր եմ, այո, ապակուսակցական, բայց ապակուսակցականը սիրելիս չի նշանակում ապակաղաքական, Արցախի հարցը չի կարող լուծվել
ապակաղաքական հաց ուտելու կոնտեքստում, որ սը ուտելիքը տարանք, տվեցինք Արցախում ամեն ինչ լավա, մենք ուտելիքի կռիվ չենք տալիս, մենք Արցախի ապաշրջափակման կռիվ ենք տալիս։ Բայց դրանով հնարավոր հասնել այդ ապաշրջափակմանը, օրինակ դուք ձեր հարցը զրույցներից մեկում ասում եք, եթե 5000 հոգի գնա, հիմա էլ եմ ասում, կապեպեն կբացվի, հիմա 5000 հոգով չէ, բայց մի խումբ քաղաքացիներ գնացել էին, ուր են գնացել, ինչ գնացել են, նկար էին գնացել, ես էլ եմ գնացել Կորնիզոր, բայց ես ասի գնացել եմ բաց, է այսինքն դրանք ուզում էին անցնել դեպի Արցախ, այսինքն մի էշի տեղ դնելու ակցիա էլ դա է, որ դու հստակ, նայեք, գնացողները պիտի գնային մինչև մայիսի 9-10-ը, հա, երբ էր, որ փակվեց վերջնական, մինչև էդ, պլիզ, գնային, անցնեին, նկարեին, պարեին, հաց ուտեին, գային, հիմա երբևէ, ես Ալիևը ինչի հիմա ասելա, որ բացա, ասում է իմ երկիրն է, իմ տարածքն է, իմ ներքին հարցերը մի խառնվեն, իրանց ասելա, որ բաց է, որ գնացել են, ասում են, վայ, փագա, խի դուք չգիտեք, որ փագա, պայիսին, ապրիլին, մարտին, փետրվարին, հունվարին, բայց իմ ասածը ի՞նչ է, այս ձևականությունները, ձևականությունները մեզ վնասատալ, ես գիտեմ մի խումբ էր, որ գնացել են ժորնալիստները, նկարել են, շատ լավ են արել, նկարել են, թող ամբողջ աշխարհին ցույց տան, դա ուրիշ է, բայց ձևական գնալ ասել ուզում ենք անցնենք փագա, ինչի դու չգիտեիր, որ փագա, ասում եմ անընդհատ նույն անեկդոտի մեջ ենք, այն 15 թվի, սա հնարավոր է մենակ մի դեպքում, նորից եմ ասում, երբ որ կլինի ռեալ ազգային ճնշում, ոչ թե գնան մի ծինգի, որ ցույց տան, որ գործի գնացին, գալը չկստացան, տերերին ուղարկեն, որ we have been there, կամ ինչ-որ մեկին ասեն, we think positive, չնայած այս անգամվա իրանց պատվիրատուն ռուսերեն լավ է խոսում, շատ, կարան ռուսերեն էլ իրանք պատասխանեն իրան, ես էլ եմ ասում, եթե մենք, ես որ Սփյուռքից խոսում է, ես մի բան գիտեի, որ Սփյուռքը տենց տվայտվում էր, ասում էին, ասի գանիգա, ինչ կսե ասի գանիգա, ասի գանիգան այն կսեր, որ 226 օրա ասի գանիգաներ դուք լուրեք, ասի գանիգաներից մարդիկ կան, որ ընդեղից մեծ-մեծ գրում էին լրագրող, ինչ է կանում ես է կան, ասի գանիգա լրագրողներն եկան, ստեղ քյաբաբ խորովածը կերան ու ասի գանիգա եղան հոսեն, այսինքն Հայաստանը իրանք նայում են որպես մի հատ մեծ վետերոկ, որ իրանք գալիս են լափում են, լափածը դնում են, լավա լափածի արգասիքը չեն դնում, որ մենք տեսնենք ու թողում ջանդամվում են իրանց Սփյուռքը, այսօր ինչ է անում Սփյուռքը, 5000 հոգի 10 միլիոնի մեջ տոմսի փող չունի, ես եմ ասում 5000 հոգի թող Սփյուռքից գա այստեղ, տարբեր երկրների քաղաքացի, որոնց տեր են տարբեր երկրների դեսպանատները, բա գնայինք տեսնենք ոնց չէր բացի, Ալիևը այդքան հետնամաս ունի, որ վերցնի Ավստրալիայի, Ամերիկայի, Ֆրանսիայի, Բելգիայի քաղաքացու վրա կրակի, ես իմ բոլոր ասացներին տեր եմ, հիմա ինչպես եք պատկերացնում այդ ապաշրջափակումը, ես հիմա պատկերացնում եմ, որ նախ այս ձևական օրակարգերից է պետք հեռանալ, այս սրանք, այս մանրմուններ քարերը ընկել են մեր ոտերի տակ, իրանք խանգարում են, իրանք խանգարում են բոլոր հնարավոր տեղեր, իրանք գնում կանգնում են, կեղծ օրակարգեր են ստեղծում, սա նոր բան չի, ով պիտի լավ անի, այ տեսեք դուք ասում եք ապա ոչ թե քաղաքական, այլ ապա կուսակցական, հիմա խորհրդանական դիմությունը դու ես խորհրդես չգիտեմ տեղից, այսինքն ով պիտի անի, Քրիստինա ջան, ես խորհրդարանական, որ կանգնեք կողքին, ես խորհրդարանական ընդդիմություն չգիտեմ, այդ նոր տերմինա կա տենց բան, հա, դե ես գիտեք ինչ, ես տարիքով մեծ եմ, մեկ-մեկ ինչ-որ տենց մարազմացիկ բաներ ալում մոտս, ես գիտեի թե մերը միատար խորհրդարանա, ես իրական չեմ իմացել, որ ընդ է ֆրակցիան, ինձ թվում էր ամբողջը իմ քայլ, ասենք իմ քայլ, ձեր քայլ, ես չգիտեմ, ես չեմ լսել խորհրդարանական ընդդիմություն, եթե լսեմ լավ կլինի, ուրեմն ինչ որ պետք է անի, պետք է անի ազգը, տյանի Դավիթ Մշեցին, տյանի Հուսիկ Արամ, պետք է անի ազգը սիրող մարդիկ և ազգի պատմությունը իմացող մարդիկ, պետք է անեն նույն Արցախի մեջ, ոչ թե պետք է, այլ խաբեցին այդ մարդկանց էլ, մի շաբաթ էլ տարան բերեցին, մինչև ամբողջ դիզվառելիք և այլն վերջացավ, որ ոտով մնան, ես վաղուց եմ ասել, մեզ բանակցողա պետք, մեզ շատ անհրաժեշտ է բանակցող, մեզ հիմա
Otu jeripes banac suhapet, cavatace. Este timar cocerinel ce mavatum, ce bacen, ca bacen, pante duchin ciovec bacelu, zer gazavi pistoletul, te gazavi balonci covec bacelu, vilca dana covec bacelu, cante bacul trechec. Creați ca care cam jmetli ca bance, ma apart smertnic, ci idem gânderi gravor, nu ne vor gânduri, merneng, pășreng, tang, jarteng, ești ce am temut, ce am merneng. Եթե ուզում են, այսօր այդ կամուրջի բացումը մենակ մի ձևով է հնարավոր, որ եթե Արցախի կողմից կարողանա ժողովուրդը շարժվի, որը շատ կասկածում է, որ իրականում մեծ հեռավորությունը միջև Հակարիի կամուրջ, եւ դա մի սցենարն է, որ եթե իրան գնան այնտեղ, եւ մենք էլ այստեղից գնանք, բայց մենքը ես չգիտեմ ով այնտեղ կհասնի, որովհետեւ փորձը կյանքի ինձ ցույց է տվել, որ շատ մարդիկ են անդամագրվում, հետո մեկ էլ երբ որ հասնում ես ամենա պիկ կետին, մեկը զուգարանագենում, մեկը լուծա, մեկը հիշումա, որ տունը պլիտանա միացրի Հակարից, հասնում է Երևան, շուռ ես գալ, տեսնում ես հետևդ մարդ չկա։ Նոյեմբերի վերջերս արեցին այդպիսի մի ակցիա, բավական մեծ խմբով գնացին Հակարիի կամուրջ դեպի, դաշնակներն էին կազմել։ Հակարիի կամուրջ չեն գնացել, գնացել են Կորնիձոր, ստեղից իրանք վեր են կացել, գնացել են, պտտվել են, եկել են, այսինքն իրանք եթե այդքան մարդով գոնե գնային կամու կապեպե հասնեին, ես կասեի բրավո։ Կապեպե անհնար է հասնել, որովհետև հայկական այդտեղ ոստիկանություն կա, ԱԾ կա, հայկական է նախ եւ առաջ։ Պատրաստվում եք, դուք ձեր բոլոր հարցերի պատասխանը տվեցիք, բա գնացել են ՄԱԿ-ից։ Ինչ են ուզում, որ հայկականը չի թողում, իսկ հայկականը ունի ղեկավարներ, չէ՞։ Բա թող գնան հայկական ղեկավար, որ այտենց լավն են, այտենց պլոճիկով աղջկեք են գնում, այտեն նստադուլ, հացադուլ, ցուցադուլ, ցուցադուլ, ցուցադրական դուլ են անում, նա անդեա նստադուլ անում, չեք տեսնում գիծը, այն որ դիետայի կարիք ունի խիստ, արայի քարությունը ասենք, հացադուլ արեց, տեսա ավելի ա լցվե, երևի հացադուլ ինքը գիտի մենակ հաց ուտելնա, հետ ուրիշ բան, քաբաբ բան չեն ուտում, բա այդ ո՞նց ա տենց ստացում շղթայական, հացադուլ ընդեղ, հացադուլ ստեղ, հացադուլ ընդեղ, լուրջ, հա, բա թող գնան, բա չգիտեն ոստիկանության տեղը, բա չգիտեն կարմիր բերետների տեղը, միաթ էլ այդ դուլիկներից տեսեք քանիսն են ծեծվել բերետներից, հացադուլիկներից, այդ ո՞նց ա որ ընդեղ բերետները չեն մոտիկանում, երկու բառ Արտուրի հետ Հայրապետյան խոսացինք, եկան օթով կարմիր բերետներ Օթապարեկովիչյան, Արտուրին սպանեցին, ծեծեցին, ինձ քրքաշ տարան ոստիկանություն, բանա, տենց խտրականա, երևի մազերից գույնը դուրը չեր եկե, կարմիր բերետներ իրանցը, որ տենց անխնամու սևա, իրանց չեն տպում, հա, այդ ո՞նց ա տենց ստացվում, դուք ձեր հարցի պատասխանը տվեցիք, բայց դրա համար ես ձեզ պրավակաց արեցի, ասեցի թող գնային կամուրջ, ասում եք ընդ ԱԱԾ-նա կանգնած այս այնա, հա, բա ԱԱԾ-ի տեղը չգիտեն, կառավարության տե ԱԱԾ-ը, ոստիկանություն, իրանց պապանովա, այդ սաղի ազգային ժողով, ԱԱԾ-ը, ՊՊԾ-ը, ԿԿՑ-ը, սաղ ծերի պապանովա, տեղը չգիտեն, որ գնան ինչ են կապիկությամբ զբաղված, թեստ է անվնաս է, հա, այդպես կգնան, գան, at the end report-ը կգրեն ու կուղարկեն, որ գիտեք մենք այս սենց բաներ արեցինք, democracy բան սենց, սենց եսի մինչ բարեր, statement-ներ, democracy, ճանապարային քարտ ես, ասենց հիմար բարեր կասեն, այսինքն այսօր, այսօր ազգի դավաճանցան զբաղված է այն պուբլիկան, որ կառավարության շենքից, որ իսկը հասցեատերից սլակները շեղմա, ՄԱԿ, ՃԱԿ, ՄԱԿ երգնան տարբեր տեղեր, բա թող Արտուրիկը տեղեր, բա տենց միտինգավոր դուխով կնանիք են, Արտուրիկեն չեղած մազերից բռնեին, ասեն լսի այդ գլխավոր դատախազ, դու չես Արցախը հանձնել, դու չես հանձնել, չէ, իրանց, սրանք այնքան, սրանք ես որ ասել եմ ապակուսակցական խաղ, ես ուրիշ բան եմ ասել, ես չեմ ասել կապիկություն ու էշի կարգավիճակում խոտը դնեն, գնանք մենք ուտենք, ես տենց բան կասեմ, խաղաղ եւ անկուսակցականը դա չի նշանակում, որ այն ինչ որ իրանք են անում, սրանք երևի պատկերացնում են ռոզովը գալուբոյ գույների մեջ, հասկացանք այդ գույները սիրում են, բայց դրա համար համայնք կա, այդ համայնքին տոս իրեն, բայց այդ գույնով Արցախ են փրկում, հա,
Տիկին Պողոսյան ստացվում է իրավիճակը բավական անելանելի է։ Շատ վատա իրավիճակը։ Ու գնալով ավելա վատան, եթե ազգը ոտի չկանգնի, ոչ թե այս ժողովուրդը, այլ ազգը, որը գիտի, որ առանց Արցախի մենք չունենք ապագա, մենք չունենք ներկա, մենք ոչինչ չունենք, չկա, մենք մորթվելու ենք բոլորս, առանց Արցախի, ինչի բոլորը չգիտեն ազգի դավաճանները որտեղ են։ Դուք ուզում եք հիմա ինձ ասեք, որ երբ որ ես ասել եմ կարևոր չի թե ով է կազմակերպում, էլի եմ ասում, բայց չեմ ասել հանցագործ Արտուրիկը կանգնի, ես է գնամ կողքը Արցախի հրանգով դուրս գամ փողոցները, հա՞։ Ես տենց բան եմ ասել։ Ես ասել եմ ժողովրդին խափենք ալուր առնենք տոնաներով։ Դուք տեսնում եք այդ առաջնորդին այսօր։ Առաջնորդ մեզ պետքը չի, մենք ունենք ազգ, մեր ազգում լիքը խելոք մարդիկ կան, էլի եմ ասում, պետքա կորիզանալ ու դուրս գալ, հիմա Արցախում ցավոք սրտի սովն ա ստիպում մարդկանց, որ իրանք դուրս գան, սովն ա ստիպում մարդկանց, ես երեկ ինձ մի հատ նկար էին ուղարկել, շատ հայտնի, հիմա ինքը կիմանա թերթի խմբագիր և լիքը պծիկ մծիկ այդ իրանց այդ մարը պճեղ բաները, իրար այդ ռեխները բացած, ոնց էին կասկադում մի ռեստորանում տվայտվում, իսկ ուրի ժամանակ այդ նույն մարդիկ, սրանք 15 թվին, որ մի վիլայթում սպանել են, մյուսում նստել, լափել են, այս նույն կարգավիճակն է, մեզ այսօր փրկելու է, մեր ազգային կորիզի միասնությունը, այստեղ ես կուսակցական որևէ գաղափար ես չեմ դնում, բայց այն, որ Արցախի հարցը քաղաքական լուծում է պահանջում, ես դա երբեք չեմ ասել, ես ասել եմ, որ չեմ ասել, որ դա տենց չի, ասել եմ, հա, ապա կուսակցական շարժում, բայց Արցախի հարցը ինչ է մենակ հաց ուտելու է, սրանք ենքան անասուն են, որ իրանց միտինգները նվիրել են ալյուրին, այսինքն ոնց իրանք իրանց ստամոքսով ապրում են, իրանց թվացել է, որ Արցախն էլ է մենակ ուտելու հարց, սրանք Արցախցի չեն ճանաչում, ցավում եմ ես իրանց համար։ Մենք ես բացարձակապես անհույս չեմ հավատացեք, էլի եմ ասում, ես խնդրում աղաչում եմ և Սպյուռքից, և տարբեր տիեզերքում գտնվող երևի արդեն իրանք ավելի շուտ արձագանք են, քան մեր Սպյուռքը, այդ որ լավ լոյերների նկարներ են դնում, լավ policy maker-ների նկարներ են դնում, լավ politician-ների նկարներ են դնում, նյուժելի մեկը չկա, որ դեք ուզ ենդեղից էլ գա օգնի, մեզ բանակցող ա պետք, հավատացեք, մեզ էսօր պետքա բանակցող Արցախի հարցում, մենք ես երկու օպցիան ունենք, կամ ենդեղից գան, ես նույն կամ մեզ բանակցող ա պետք, Ռուսաստանի դեսպանատանից տեսակ ինչ է խնդրում, մեզ պետքա ՄԱԿ-ի խաղաղապահներ, այսինքն մենք պետքա դիմենք OBS-ի, մեզ խաղաղապահներ ա պետք, անվտանգության խորհրդից մեզ պետքա խաղաղապահներ, սրանք իրանց օրակարգով ինչ են ասում, ինչ են ասում, ասում են ալուրը բերեք տանենք Արցախ, մարդիկ սովից մեռնում են, դրա համար եմ ասում, սա ինձ համար այսօր շատ վտանգավոր ա, սա երի թուրքերի քաղաքականություն ա ստեղ, որովհետև ավելի լավ էր սսկվեին, երբ որ դու չգիտես ինչ անես, ավելի լավ մի պահ պաուզա վերցնես և հասկանաս ինչ պիտի անես, բայց լռելու համար գրանտեր ու փող չեն ստանում, այսինքն սրանք անիմաստ շարժումներ են անում մոլեկուլների, սրանք գիտեն խաղուպարա, սրանք ենքան տհաս են, տկարամիտ, որ իրանց թվում է, որ են հեղափոխության վախտերն ա, որ հետույքները բաց, տրուսիկը կամերայի վրա քաշելով, ես իմ ընդեն ձեցկի ներկայացում, կալասկան ստե կալասկան ընդ, այսինքն հիմար քաոս ստեղծելով, այն վաղ կարայք անեք, այն վաղ չկային այսքան մարդիկ ցեղասպանության եզրին, ցեղասպանությունը դա մենակ սովը չի, բայց հիմա սրանցից ամեն մեկը պատասխան ա տալու իրա կամերայի վրա քաշած տրուսիկով ու իրա գործունեությամբ, որ իրանք դրդում են դեպի, ժամանակը գնա այնքան, որ ժողովուրդը թուլությունից փորձի ինտեգրվի Արցախում, սա աններելի ա, սրանք ազգի դավաճան են, ես չեմ պատկերացնում, որ որևէ մեկը իրանց կողքը կանգնի, ես պատրաստ եմ ցանկացած մարդու կողք կանգնելու, բայց ոչ ազգի դավաճան ու տկարամիտ մարդկանց, չէր կարելի սրանց ցույցերը տանել, քաղաքից դուրս մի տեղ անեին, մեկ իրանց դոնորներին, որ նկար են ուղարկեն, շատ չեն ջոգի, թե որտեղ այդ ցույցը եղել, սա շատ վտանգավոր է, ես կոչ եմ անում մեր ազգին, մենք այսօր օրհասական վիճակում ենք գտնվում, և
Արցախի հարցերը եմ ասում, մենակ սովը չի, սա ցեղասպանվելու եւ էթնիկ զտման խնդիրը եւ ես իրականում եմ ասում, խնդրում եմ ազգ իրարից նեղացած դիրք մի ընդունեք, դեմք մի ընդունեք։ Մենք այս կառույցը ստեղծեցինք նրա համար, այս շտաբը։ Սա ոչ պետական կառույց է, ոչ ֆինանսավորվող։ Հա, գալիս են մարդիկ 10, 20, 30, այսինքն մեջներից զտում ես, հանում ես մարդիկ, որ ճիշտ բան են ասում։ Բայց ցավոք ռեսուրսներով պատվիրատուները խեղտում են մեր ձայնը։ Խեղտում են, որտեղ իրանց ռեսուրսները շատ-շատ է, իրանցը կնոպկայով է։ Որևէ մեկը, որ հիմա որևէ մեկնաբանություն տակը կգրի, անիմաստ, թող մի հարցի պատասխան տա։ Այդ ոնց եղա, որ 221 օր լուռ էին, եւ մի օրվա մեջ տենց ալրահավաք ստեղծեցին։ Շատ մարդիկ թող ուղակի բերանից բացել չտան, որովհետեւ ես շատ բաներից հիմա չեմ խոսում, որովհետեւ հիմա մեր եղելության, մեր ընդհանրապես որպես ազգ լինելության հարցնա, Քրիստինա։ Ես վստահ եմ, որ մենք դեռ կարող ենք։ Ես իրականում վստահ եմ։ Մեր ազգում շատ առողջ մարդիկ կան։ Ես վստահ եմ, որ մենք կարող ենք։ Եվ այդ կամուրջը պետքա բացվի։ Մեզ պետքա բանակցող, մեզ պետքա պահանջող, ոչ թե յետիմի պես գնալ սենց պատիտականի։ Մենք ցեզ խնդրում ենք, ում եք խնդրում, ում աշխատավարձ եք տալիս։ Ես հարկ տամ, որ մեկ աշխատի արտգործնախարար գնամ խնդրեմ, տո լավը։ Չկա տենց բան։ Չէ, նենց չի, որ ես բացարձակ կոտրված չեմ, ես ուղղակի մտածում եմ, որ մեր ժողովրդը այնքան ողջամիտ է, որ այս կիցիպիտիկներին նայելով, այս կապիկությունը նայելով, սրանց կամ կտանի գազանանոց, դե լավ վանդակներ կա, կամ միտեղ կուղարկի։ Հիմա այսինքն հեսա իրանք այդ փողերը կստանան, կգնան միտեղ հանգստանալու, այս երկար չի տևի։ Հեսա այն շշշշ քաշվի համարներ իրա փողերն եկավ, մեկ եք տենաս մի օր գոյություն չունեն, մակնել հացի փուրա բաց է դեմը, այդ իրանց վերած ալուրը ստիպված հաց է թխում։ Սրանք հենց վերացան և տեղը զիջեն ազգի ներկայացուցիչներին, կլինի, կարծում եմ, այն ինչ որ պետք է լինի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։